Bei Luisen Asum möchte Prozi Baggits in Nanzksan oder Paizar habe es auf Lauf aus. Yes, mir an Kamitz el Tunchem Gnalu Gnaluem Depi Kentron Depi im Gortzelov Kanivos Fahre Anakan Kalunem Ham im Hamara Anakan Kalunelu Ham el Zes Որովհետև գիտեմ մոտավոր ուր եմ գնալու, ինչի եմ մասնակցելու, բայց մանրամասները դեռ հստակ չեն ու դրա համար եմ, որ ասմա մինչև չդնաս, մինչև աչքը չտեսնի, չես կարա բարձրաձայնես, այն հիմա հենց այդ դեպքն է, այնպես որ քայլերս արագ-արագ տանում են դեպի ինձ կենտրոն, մազերով զբաղվեմ, մի երկու գործ ունեմ անեմ, քանի որ վաղն իմ համար երկակի կարևոր օր է, համ մամայիս ծնունդն է, համ մի հատ էլ անակնկալ ունեմ, բայց դեռ չեմ էլ մանրամասնում, մի խոսքով. Ահա, ժողովուրդը, տեսնում եք ինչ լավ անամպ սիրում եղանակա, ուղակի պահիտակ քամին կա ու կա, մազերս որոշեցի հարդար է մեզ ձևով, որովհետև վերջը, սա էլ իրա իմ աստնունի, բաղն ամեն ինչ ավելի մանրամ աստնու տեղը տեղին ձեզ կասեմ, հիմա շարժվեմ դեպի մի երկու խանութ մտնեմ գործ ունեմ, մինչև Ալեքսը պտտոցումը ու հետո արդեն զբաղվելու ենք Ալեքսի հետ, մարդիկ սարմացած նայում են, որ ես խոսալով կտնան նկարում, բայց թե իմ աշխատանքն է, ինչ կարանք կանենք, ժողովուրդս, եկել եմ տուն, ճիշտակամին մի քիչ հասցրեց մազերը սխառնի, բայց թե ունենք են ինչ ունենք, կարևորը ոնց որ թե լավ է ստացվել, հիմա ինչ ենք անելու, բնականաբար սուրճ ենք խմելու, քանի որ հիմոր ժամանակը շատ քիչ է, մի 40 րոպե ունեմ ժամանակ, հետև մի հատ սրճեմ, որովհետև առավոտ Ալեքսին դպրոց եմ տարել ու այլևս տուն չեմ եկել, հեմ որ ասում են, ու անընդհատ գնացել եմ մի քիչ հոնքերի շտկման, հետո մազերիս ու քանի որ վաղը յուրահատուկ օրը դիմելու իմ համար, առաջինը զուտ նրա համար, որ իմ սիրուն մամայի ծնունդն է, դե դա այդքանով արդեն ամեն ինչ է, չէ ասված, մտածում եմ ինձ հարցնելու եք, ասելու եք, այ Անահիտ ջան,
Patort, papatrastuciun, bańcz for mi pan. Cześć, Robert. Chodź mi pan, cze manelu. To wete w plany z hazaru tanasunostycion i tak po chwecji. Uer, inch for pana nelu, żamanak. Hastać ci mnem, że Robert. Bazwa jerekojam vlogic. Ճիշտ արկեսն էր մնացել, այսօր են ուտելու, որովհետև այդքան անհնար դրներ մի անգամից ուտենք, այ այդ մեր լորվա բարբարով ասաց ամանչամանը լվացել էր, բայց չէի սրբել, որովհետև երեկոյան կողմել ունեի ուրիշ կարևոր գործողություններ, էտել եմ արել, որպեսի ոչ մի բանից հետ չմնամ. Դրա համար այս ամաններս համեր մի տեսակ սովորել եմ, որ թողամ, առավոտ կարևոր է կեղտոտ ամանը չունենամ, թողամ, որ առավոտ բարդուսով համ ձեր հետ սրճենք մի հատ հավեսով, սիրուն, տեղը տեղին, համեր, ինչ ենք անելու, ընթացքում է ամաներ չորացնելու սիրելիներս, հանդիելիներս, պաշտելիներս, այնպես որ, այվ որ տրամադրությունս են կան բարցրով, այվ որ սենց լավ խոսկեր եմ ուզում շղայլ եմ ձեզ, ու իմ սենց լավ են էմոցիաներով հարուստ, այդ այդ տրամադրությունը սել եմ ուզում շղայլ եմ ձեզ, էկրանից էկրան փոխանց եմ ձեզ, որովհետև դա էր իրա էֆեկտն ու համն ու հոգնում եմ, ջան, ստեղ է պետին առավոցյան սուրջը, արդեն կեսորվա սուրջը, որովհետև 12-10 րոպե է, մի հատարակ սրճեմ, Սել հետ մի քիչ զրուցեմ, առավի մեջ մի բան պատրաստեմ, որ գանձարանս կա, հացուտենք, ուզում է խոհանոցային էջի համար մի համեղություն մի բան, բայց թե ժողովուրդս չստացվեց, որով հետև, ուրեմն, պլաններս ուրիշ ուղությունով են վաղը ընթանալու մի խոսքով։ Ուրեմ ենք ժողովուրդ իմ ծանոտ աղջիքների մեջ, քանի աղջիք ունենք, որ հոնքերի փոշեդրում են արել, ես շատ երկար եմ մտածում, արժանել, չարժանել, եթե իմ բաժանորդների, իմ հետևորդների, իմ բարեկամների մեջ, կան այնպիսի մարդիկ, ովքեր արել են հոնքերի փոշեդրում, գոհեք, դժգոհեք, կիսվեք ձեր կարծիքներով, ինձ չափի չատ հետաքրքիրը, ես չեմ հիշում։ Պեսոգ լծրեցի կովե իս թե չէ, բայց մի տեսակ պեսոգ ուզեցի մեսորվա կովեն, հետո գիտեք ինչ եմ գնել, ստեղ պետք ասեք անահիտես ինչ էր, այս կոմտե վիրմայի, կալ գոտք եք զուգագուլպա, հա, ճիշտ էլ ասեցի, սպը բելարուս, բելարուսականը, ըհը,
zima. Lemon zangmein, bajt, vočiť heto kapata s chanem. Hima surče s chanem. Tedu keľ chmek cer surče. U gnam dbrot, balonis berem. Երեք իմ սրտիկին մի քիչ նեղացրել եմ, բայց նեղացնել էլ չէր, ուղղակի մաման այնքան ասավ, համոզեց ինձ, ինքը խանութում, երեք որ մի անգամ վատոպրակ վերջ է տնտեսական խանութում, զատկին վերաբերական ակլուր էր տեսել, Մամա, պտի արնես, այ այդ պտի բարից ես շատ ջղայնացա, պատժեցի իրան, ասի չէ, Ալեքս ջան, ուրեմն 8-ը անցեր, մաման եկելա, ասում արի գնանք, առնենք վերջը, մամային ասի չէ, ես ուզում եմ, որ ինքը իմանա, որ ոնց խոսա ու սպասելն էլ սովորի, մի առավոտ բարելուսով ասում եմ Ալեքս ջան, վեր կա ծարտնի, գնում ենք դպրոց, անգիրուն էր սովորելու հանդես տիանել, այդ անգիրն եմ հարցնում, չի ասում, ավելի ջղայնացա, ասում եմ ուրեմ ոչ մի քո ասած բան չեմ անի, մամա ջան կյանքս, արի շուշուտ ասեմ, բայց կառնենք ակլոր, փողեսը ստացել, Հետա ասում եմ, հա, պապային ասել եմ, պապան ասելա, որ դու խելո կլնես գտամ ու թողինքը սպասել է իմանա, այսօր մազ ես հարդայելուց հետո, գնացի մամա ես մոտ, դե բնականա, ոնց կարամ չգնամ, 11-ն անցեր, որ մազ ես հարդարեցինք պրծանք, արդեն մաման խանութը բացել էր, ու նայմ եմ մաման էլ մի ուրիշ ակլորը առել, այմ մամասմ եմ չի ես էլ իարել, ես այսօր իրան տանելու եմ, որ ինք նարնի, ու վերջը, ասմ եմ թող է տել մնա կոխանութին, հմի սպասենք, ես ագնամ դպրոցից բերեմ իմ գանձարանին, կանք մի կիչացմած կուտնենք, ժամը, Երեքին այսօր մեր պահապունքը, եթե չեմ շփոթում, ուրեմ ներկուսանց կես դուրս ենք գալու, նենց որ, այսօր են խիտ, բայց տրամադրությունս ենքան բարձր, ուրեմը գործողություն անելու հետ ժողովուրդ մեծ, ես կրկին ու կրկին, միլիարդ անգամ համոզվում եմ, որ ծանկացած գործ, ծանկացած արարք անելու դեպքում, եթե կու տրամադրությունը բարցրամ, ոչ դժվարությունն է զգմ, ոչ ծանրությունն է զգմ, ոչ մի բանը չէ զգմ, սենց բմբուլի պես, թեթև, ուր ուզում ես, ինչ ուզում ես, էլ ծանրու թեթև չես անում, շատ ու քիչ չես անում, երկար բարակ չես անում, ոնց ուզում ես, ինչ ուզում ես, միայն բարձր տրամադրություն որոտնի։ Մի այսօրվա եմ գրավիկը շատ ամ, արդեն առավոտ բարի լույսով, կենտրոններով վերջը և այլը լավ կայլել եմ, ենց էր ուզացի պես կայլել եմ, բայց լադարերկու էդ կան էլ կայլել ապետ ու եմ, որ ասմամ հոգիս բերգրանքի մեջա, այս պահին իրոք տենցա, դրա համար շատ նու քիչ է վերջը, երկար նու կարճը չի երևում, ենքան նա ուզում ես այդ գործնել անես, որ առաջ գնա։ Դե ինչ, ասելով, խոսելով, սուրջ խմելով, ձեր հետ մտկեր է սկիսելով, վերջը, այ, մտկիս թելը կորավում չէ, ուզմ ասեմ, սուրջը սխմեցի, հա,
typu tutaj w miejscu kurczę na mała kwerciasne u espahin nęc użech kamia nęc kamia szacal ma cało tejć kamia Wersie spachwem gorzelow, meke na leksin wolto procit perem, meczamanak, genegalahanem, sirów. Sek wolą kiery, szat sirem. Sirem sens barcer hon kiery. Meda procit eke lęk, stać wecnęc wosz, czkaracin negalahanem, wolow hetew. Ժամանակը քիչ էր։ Ժամանակը քիչ էր։ Այսօր մենք ուզում ենք խանութ ու իմ համար ակնոլա։ Բարոդը փագես, գնաս բարոդը լավ փագես ու արի։ Քաշի ու արի։ Շուտ տարի։ Այսօր մենք գնում ենք խանութ ակնոլաներու։ Դայ լույսը չես ասա։ Դայ լույսը շատ շիվերի։ Պաշանորդել, այշով մետներու է կաքրոր արներում։ Հմի ալեքսին խոստացել է, որ ակլոր են կարնելու։ Հա, կախով ահը։ Հարցով է։ Կաքրորերի չասմոս բակոքոքոքոք։ Այո, այո։ Գնանք։ Ու գնանք ակրոր արնենք ու գնանք բալամուցի մամա։ Այո, ցավ։ Ինչքան քամոտ կոպեք մնաց մամ։ Ինչի՞ տա պետք։ Ուզում եմ ակրորից կոպիկի փոխտամ ու գնանք ակրոր արնենք։ Ավ սրտիկս։ Գնում ենք խանութ։ Իհարկե։ Դե գնաց։ Հենց հիմա գնում ենք խանութ։ Դպրոցում ցելոք ես մնաց։ Շատ։ Հա։ Դասես գրել։ Հա։ Հա։ Մեկ է, ես էր օրագրի մեջներ եմ գրել։ Օրագրի մեջներ ես գրել։ Հա։ Դե լավ։ Դա հիմա գնում ենք խանութ։ Ահա։ Այստեղ էլ նենց ատեշտեշով, տրանսպորտի ձենը, տես տրախտես մերն աշխատում է, երևի անջատ։ Սենց արի ասիճան։ Սկուշ չավ կանիմամ։ Արի փողոցով գնանք։ Փողոցով գնանք։ Հաշիշմ այդ պոպայիս միջավակոր արդ։ Հա, բայց Սպասի։ Մամա։ Հաճո։ Քեն։ Դե գործ չունես, ոչինչ, Ալեքս, իրանք էլ այդ ձևի են։ Կարևորը դու չթափես։ Ես չեմ թափում։ Քեն, հասա։ Հայս։ Շատ ես է, շիշիտ գնա։ Հա, ոչ։ Շպրազն ես։ Հե։ Ես ուզում եմ իրավական համար ծնվել, համար ծնվել։ Հա։ Հա։ Ստատ ասել քեզ, ծարի փողոս հենց։ Հա։ Ինքը ինձ բաներին ծածկում է։ Հա, բարի շուշու շուշու։ Գնալու եմ իրավական ու գամ։ Հա։ Հա։ Մամա, հենա հասնի։ Հասանք ջան։ Բայց լույս չունեմ։ Ուրեմն ես խիճում եք բա։ Մամ, ես ինձ։ Դու ո՞րն ես տեսելու երեքվանից ինձ սպանեցիր։ Մամա, հերիքա հա։ Դե տես ո՞րն է։ Ես ասեք բաներա։ Սենց բաներով բաներա։ Դա տենո։ Հրանային ցիունա։ Հետա ուզածը տալեք։ Մամա, ես էր ուզում ուզածը, ես ես էր ուզում։ Դեք, դե վսյո։ Հա, ես էր ուզում։ Մի հատ որոշի հաստատ ես ուզում։ Հաստատ հա։ Դե գնա։ Շնորհակալություն, ինչքան պետք է վճարեմ փողը։ Մամա, 500 դրամ։ Դե գնանք տանք։ Սյո, Ալեքս։ Ալեքս։ Մամա, դու կամուրջ ունես, որ մենք գցնենք էսը։
տանը չտենք փախի։ Դե ո՞նց ես գա, ո՞նց ես գա, կկախվի թե չէ։ Դե ո՞նց տուն հասնենք։ Հիմա գնանք պալապունքի։ Հա։ Հետո տանը կկախենք։ Հասկացանք։ Հիմա։ Հա։ Այսա բարսատիկ լինի, վաղերքուտ։ Եթե ողը սատիկ լինի, դա սպասի ամաց։ Մամա, ես էլ ուզում։ Վերանջատենք, ով կարան անկանցնել։ Հայա։ Ահա, ստեղ արդեն, Ալեքսին թողել եմ պարապունքի, ես իջնեմ մամայի մոտ, որովհետև այսօր խմբային օրը, իմաստ չկա, որ ուրեմն ես մնայի երկու ժամ։ Քիշնեմ մամայիս մոտ, այնտեղ մի քիչ կխոսանք, վաղվա օրվա պլանը կկազմենք, իմանակ ընկալից հետո, ու տեսնենք էլի ոնց կստացվի։ Տարօրինակ ձևի գլխացավ ունեմ այս պահին, կիտրոնի հյութ եմ խմել, մտածում եմ ճնշման տատան ունել ա, թե կիտրոնի հյութն էլ գիտեք, որ լավ օգնում ա, բոլորս գիտենք, այս Ալեքսի թռչունն ա, հետը ստանեմ, որ գազելով պատկերացնում եք երեխեքի մեջ ընկնի, մի թռչունի բմբուլը կմնա, այդպես բաներ։ Հիմա իջնեմ դեպի մամա, դեպի մամայի խանութ ժողովուրդս, հետո էլի կասեմ, այն էս տաք ա, նենց հավես ա, նենց ընտիր ու տրամադրող եղանակ ա, այն որ սենց ուզում ես անընդհատ քայլես, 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 ու էլի քայլես, այն ճնշող արևը չի էլի, այն տակ, ջերմ, քամին էլ հետը կա, իմ են ամենասիրած եղանակն ա, մի խոսքով ժողովուրդս, հլադեր տուն եմ գնալու, հլադեր վաղվա մտածելու եմ ինչ ենք հագնելու, վերջը ինչ եմ անելու, այդ ավելի թեթև շորերս բնականաբար երկրով թարգ կմա, գնալու եմ, նայեմ, որոշեմ, հասկանամ, ինչ եմ հագնելու, որ լավ լինի ու հավեսով լինի, սիրելիներս։ Հիմա արդեն, ոյ, գլխացավ էր ոնցար, քիչ-քիչ թողում ա, դե դա ճնշման հետը, նշանակում ա, կիտրոնը իրա օգտակար գործողությունն ա, ավ կիտրոնաջուրը, գնանք դալսը, ու կասեմ։ Ազիզ էլ ջուրը չխցեք սրան, ես ինչ-որ պետք ա արել եմ, ես երորդ լվանարն էր, որ լվացի։ Չնո աստուր գիտեք, բայց արդեն իրա որակը կնգնի դրա համար, լիանաճան։ Շնորքով աղջիք ես, Ազիզ, ես
Հա, կան մարդիկ ես փարերից այդ սա հանել եմ, չարչարվել եմ, որ լավ ձևով տամ։ Հայ, հավ ենք կար այմա։ Հա, ապսով հավիքները։ Իրաջոտիքների վետ այլ։ Եդ կողքիններ իրաջոտիքները հավ։ Դա այլ հավիքը տանելու։ Թողխանութ եմ սիրուն, մնա են մեկը տանենք տում։ Չէ, հիմա պտի տանեմ։ Չէ, ասիս մենք ես տարի չենք ծանում։ Իչ, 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 կտնենք։ Կտնես ընդիկու բանի վրա են ինչա։ Են շկաղ են, որ տապնալելը։ Բայն չէ չիսի։ Սիրոնա, դու էտ ես որ քեզ ասում եմ իր ացի պտի առնեմ, որացել ես, էլի տես ացի, տա որ քեզ փոսկատարի անումա։ Մամա, ես կոմիկ տոտի եմ տոմ, մեր պրերի, որ սատիկ մինի սեղոմ կսեմ, տա։ Մենք եք ուստ եմ կնա սեղոմ կսի երենա։ Ինչ կարադեք սա։ Հա, կաշկերը Հա։ Ոտոս սավերեի ուղակի կնացիտեի ճաշանումա, ոտոս Հավնա չէ եղամա։ Բա, որպոր տաղասի կարան հավիկ ուղիկ մեջ, ասում կարողա պոգեի։ Չէ ասիս, չէ, մենք տան ուրիշ ձևի բան ունենք, դրա մեջ կտան։ Ինչ է հավիկը։ Մամա, իրա գիտիքն է, իրա ծաղկի։ Մամ, բայնում ու բանում խանութ նա բոս։ Ժողովուրդ ես տուն ենք եկել, վերջացրել ենք, երեկոյան կողմա, Ալեքսին պատրաստում եմ, որ բաղ գնանք, որ գնա տատիտում, ես էլ, տեսնեմ, իմ գործերով, կասեմ ինչ եմ անելու, ինչի եմ ուղարկում, ինչի դպրոց չենք գնալու, մի խոսքով, ընդեղ ասել էի չէ, որ երեկ ջառոց էի դրել ձուկ, պետ բնականաբար այդքանը շատ էր, չկարողացանք ուտել, մնացել էր, հիմա մաման հեսա կգա, իրան հետ հաց կուտենք, ժողովուրդը։ Ես էլ ես վարում կարգորով հանավիրված ես։ Հետո Ալեքսը կգնա մամայից մոտ, ես դեռ անելիքներ ունեմ իմ հետ կապված, գործեր ունեմ հավաքվելու, մարցելու, զվանալու, որով հետև
Վաղը շատ ամենաառաջինը դե գիտեք թողանեք կկտրես էսա ամենաառաջինը գիտեք մամա է ծննդյան օրնա բայց մինչև ծնունդը նշելը ուրիշ գործողություն ունեմ որ պիտի անեմ դերերից չի առանձին հնողում եմ նկարահանելու եմ Ալեքս այես որպիսի դե էլ ինչ գործողություն եթե ես դա ձեր հետ չեմ անելու եթե ես դրանով ձեր հետ չեմ կիսվելու դիտեսակ որ չկիսնեմ ճիշտ չի լինի որովհետև համարյա թե ինչ կա չկա դե որոշակի առանցին այսպես փոքրիկ անկյունում կան բաներ որ չեմ կիսվում ձեր հետ դե դա խիստ նեղանձնական բայց մեծամասամբ փորձում եմ ձեզ իմ մեր առօրյայի մասնակից դարձնել սիրելիներս ալսրտիկս ու Բաղմ է, նորից ուր ես գնում։ Բաղմ եմ գան։ Թերախոսի մոտ։ Չէ, դուս չի գնաս։ Չէ, դուս չի գնաս, տատը որ գա կգատում։ Դուս էլ չեմ թողում, Ալեքս, արդեն քսի։ Հասկացանք իր արսրտիտս։ Ըհը։ Որ տրամադրություն է շատ լավնա։ Լիքը պլաններ ունեմ, լիքը գործեր ունեմ, որ հավեսով սիրուն ձեր հետ անելու եմ, ձեր հետ գիսվելու եմ, դա արդեն իսկ իմ համար և ոգևորի չա և շատ լավնավեր կալքցի աղբուր մնաց բայց։ Մնաց։ Այսա սպասենք մեր սիրուն մամոն գալ Հագը հա, ինս պետի լինում Հետո Հելի պասենք թե ինչ եմ անում, ոնց եմ անում Եվ հնականաբար ուր ենք գնում, ինչի ենք գնում Բաղը ռեստորան են գնալու Այ, Ալեքսը մի քիչ ասա Մամա, ասա սիրտը ինչ հավ ու խաչապուրի, դու ինչ կարծես Համբերիկ ասենք Ալեքս ջան Մամ, դիտես սիրտը ինչ ասում Իմ սիրտն ուզում ա, որ քեզ պատ չկանեմ, դիտես Մամ, սիրտես գիտես ինչ էր ուզում Խելոք մնակ ասեմ Խելոք մնակ ասեմ Այդքան մի բան, մի խոսքից Ալեքսն ինձ հասկացավ, որ պետք չի մանրամասնել, որովհետև այս պահն է տենց թելադրում, մեզ չի, որ հետո չենք ասելու, ուղակի այս պահը մեզ տենց առայժմ թելադրում, մի խոսքով այստեղ զանգուն եմ պատասխանեմ, Հա, հետո էլի կզրուցենք։ Ուրեմն ժամն արդեն երեկոյան բավականին ուշա, այսա կլնի մեկը, արդեն վերջացրել եմ բոլոր գործերս, ստեղ նախապատրաստել եմ վաղվա իմ պետքական իրերը, ինչ եմ հագնելու, ինչ եմ բռնելու, ինչ եմ անելու, մի խոսքով Ալեքսին էլ ուրեմն ուղարկել եմ մամայիս մոտ, որովհետև բնականաբար դպրոց չենք գնալու, քանի որ ունեմ ինձ թվում է հարգելի լավ պատճառ, այն որ վերջը իր արդարացումն ունի, այն որ վաղը իմ համար կրկնակի տոնա,
համ մամայիս ծնունդն է, այդ աշատերը գիտեք, շատերդ էլ արդեն շնորհավորում եք, այդ իկին փառոնել էր կոմենտարիաների բաժնում գրել, հիշում էր, ու էլի շատ շատ հետևորդներ ունեմ, ովքեր որ հիշում են ու շատ իրեն, ասում են, գրում են, ձայնային են ուղարկում, մի խոսքով էլի մարդիկ, այսօր դարաշրջանը նենց ազարգաց է, որ ամեն ձևով էլ կարողանում ենք շփվենք, ու հիմա կարելի ասել մի 5 ժամ ունեմ քնելու, որովհետև 6-ից արթնանալու եմ, մի քիչ գործ ունեմ պայմանավորված անելու եմ, հետո արդեն գնալու եմ իմ գործողություններով, չեմ ուզում, սենց ասած, փակագծերը ժամանակից շուտ բացեմ, ուզում եմ, որ ամեն ինչը իրա ժամանակին լինի, մի ձև մի քիչ համ հետաքրքիր լինի, համ ինտրիգային լինի, համ մի քիչ ուրիշ ձևի վլոգ ստացվի այս վլոգը, մեկ ճիշտ ասած որոշեցի, որ ընդհանրապես չասեմ միանգամից, արդեն արած դեպքում արած, վերջացրած, նկարահանած, նոր արդեն ասեմ, բայց մտածեցի, այդպես հարմար չի, այդպես մի քիչ ոչ թե հարմար չի, արդարացի չի, ու որոշեցի բնականաբար ձեր հետ կիսվեմ, հետո էլ ինչ էի ուզում ասեմ, հա, երեկոյան կողմեր, եղանակը լավ, լավ սառեց, փոխվեց, ովքեր էլ, որ ասում են, վաղը չէ մյուս օրը, կտրուկ պետք ա ցրտի, չգիտեմ ճիշտ են ասում, թե չէ, ես չեմ էլ նայել եղանակի տեսությունը, որ ճիշտն ասեմ, ու բանա, ինչ էի ուզում ասեմ, բայց այսօր լավ էր եղանակը, վատ չէր, ընդհանուր լավ օր եմ ունեցել, հաճելի օր եմ ունեցել, հետո մի քիչ էլ Ալեքսի պարապունքներից պատմեմ, առավոտ բարելույսով դե դպրոց գնացինք, հենց դրան մոտ մեր ընկեր Սահականուշին տեսանք, զրուցեցինք ահագին, վերջը, լավ օրս լավով սկսվեց, հետո եկա վերջը հոնքերի շտկում, մազերս, կարգի բերեցի մի քիչ ուրիշ ձևի, որովհետև դա էլ իրա պատճառն ուներ, մի տեսակ ես ընթացքը մենքան սենց ալիքներով չէի արել, առաջի անգամից մի քիչ անսովոր էր իմ համար, արդեն ես վերջը անընդհատ ուղիղին էի սովորել, հետո խանութի հետ գործ ունեի, մի երկու խանութ մտա, հետո Ալեքսին դպրոցից բերեցի, հետո իրար հետ մայր ու որդի հաց կերանք, մեր արդեն ճաշնարեցինք փաստորեն, ու գնացինք պարապունքի, ասեմ ձեզ, պարապունքի ինքը շատ շատ մեծ սիրով ա գնում, շատ ոգևորված ա գնում, մեծ էներգիայով համ գնում ա, համ գալիս ա, այդ վերջապես տեսակ, որ այդ թռչունը ինքը Երևանից ուզում էր, ուղղակի ես իրան սովոր վերջը էլի ուզում եմ հասկացնեմ, որ ամեն ուզած բան նույն վարկյանին չի կարելի առնել, սպասել ա պետք, ժամանակ ա պետք ու համբերություն ա պետք, հետո մամաս էլ իրա հերթին էր առել, տեսակ էտա, մամայի մոտին էլ բերեց, ուղղակի որ արդեն պարապունքից եկանք, էլ նկարահանում անել չստացվեց, որովհետև հյուրեր ունեցա ու էլ չնկարահանեցի, մամայի խանութում էլ հետաքրքիր անցավ, դե բոլորդ էլ գիտեք, որ մամաս ձկան խանութում ձուկ ավաճառում, ու այս անգամ այ ընդեղ մի երկու կադր ցույց տվեցի, չէ, իգրա,
շատ-շատ մարդիկ կան, որ մեծ հաճույքով գալիս են այդ իկրա կոչվածը առնում, ուտում, ես կոնկրետ ես ինքս չեմ սիրում, այ բայց Ալեքսը շատ-շատ է սիրում, հաճախակի է լուտումը։ Ու արդեն դեշուտով Սուրբ Սատիկ, այսօր մամայի հետ էտ էինք սրուցում, ու մի տեսակ ուրախանալու էլա, որ ոնց որդե քաղաքում Երուսաղեմը շատացելա, մարդիկ խանութները լի են, գնում են, առնում են, վերջելի պատրաստվում են, հետո մի փոքրիկ բացահայտում էլ ասեմ, թե պետ ինձ վաղուց հետևողները գիտեն, որ Սուրբ Սատիկը իմ ամենասիրելի տոներից մեկն է, մեկ էլ նոր տարին եմ շատ-շատ սիրում, մարտի 8-ն էլ շատ տարիներ առաջ է երազում, ասում էի Տեր Աստված, կլինի իմ համար մի այնպիսի մարտի 8, որ իմ տղեն ինձ ասի, մամա ջան, մարտի 8-ը չնորհավոր, այ այդ օրվանից էլ ես կսիրեմ մարտի 8-ը, ու հիմա իրոք սիրում եմ, սպասում եմ, որ իմ տղեն փաթաթվի իր այն փոփլիկ տաքուկ, այն անուշ թաթիկներով, ու ինձ շնորհավորի, ու իրոք կա, սիրելիներս, տեսել եք, գիտեք, այնպես չի, որ օդից եմ ասում, կամ ուղակի եմ ասում, չեմ։ Մամայի խանութի Երուսաղեմից էլ փորձեցի նկարահանեմ, ձեզ մեր օրվա մասնակիցը դարձնեմ, վերջելի, մտածեցի հետաքրքիր կլինի ձկան սիրահարների համար, փոքր դրվակ, բայց էլի հետաքրքիր դրվակ, հետո վերջը մամայիս մոտից եկանք, տուն, ու արդեն ընթրիք չպատրաստեցի, որով հետև ունեինք ձուկը, էլի պետքա սպասեցինք մամասկա, վերջը իրար հետ ընթրեցինք, կոկորդս մի տեսակ ոնց որ ուզում ա քերի, այ հմի, որ այսքան հազում էի, Ալեքսը կասեր, մամա ջան, մեղր կեր, մեղրը կօգնի, ու էլ ինչ էի ուզում ասեմ, մի խոսքով ժողովուրդ, ինձ ճանաչողները կհասկանան, որ ես ոչ թե խառն եմ, մի տեսակ ներքին անհանգստություն ունեմ, էդ էլ իրա պատճառն ունի, որովհետև իրոք մի քիչ անհանգստացնող պատճառը, բայց հուսով եմ ամեն ինչ լավ առնելու, ու ըստ պլանավորացի առնելու, չգիտեմ, ու հիմա այս գիշերային լռության մեջ, չգիտեմ ինչի, սկսում եմ արդեն նկատել եմ այս վերջերս, ուղղակի չեմ ուզում հենց կենտրոնանալ, ֆիքսվել դրա վրա, մի տեսակ այս լռությունից ճնշվում եմ, նեղվում եմ, բայց ժամանակ էլ կար, որ ուզում էի, սիրում էի լռությունը, հիմա մի տեսակ նեղվում եմ, որովհետև սովոր եմ, որ անընդհատ ականջիս Ալեքսի զրնգում ձայնն լինի, անընդհատ վերջ էլի, անընդհատ խառն լինի, աժոտաժ լինի, ստեղ լնեմ, ընդեղ լնեմ, բայց պահի տակ ես լռությունը ճնշող ա իմ համար, ու նամանավանդ, որ արդեն ես ժամը մեկն ա, տեսախցիկս անջատեմ, դնեմ մոնտաժվի, ու սպասենք վաղվա հավեսով օրին, ինչ ասեմ, չգիտեմ էլ ինչ ասեմ, ձեզ ասեմ բարի գիշեր, ու արդեն կասենք բարի առավոտ։